Բարև ազատ ձայն լրատվականը սկսում է հայագիտական ձայն Արարատի հաղորդաշարը։ Սելջուկ թուրքերի արշավանքները Հայաստանում սկսեցին 11-րդ դարի սկզբներից եւ շարունակվեցին մինչեւ 12-րդ դարերը։ Այս ընթացքում Հայաստանը ծանր վիճակում էր, բազմաթիվ ավերածություններ, գաղթի ճանապարհ են բռնել հայրից շատերը։ Հենց այս թեմայի շուրջ էլ այսօր կփորձենք խոսել եւ թեման կներկայացնի պատմաբան Վահե Թորոսյանը։ Բարև պարոն Թորոսյան, Սելջուկ թուրքերի արշավանքները կցանկանամ դուք ներկայացնեք եւ մասնավորապես ասեմ առաջին հարցին, երբ սկսվեցին Սելջուկ թուրքերի առաջին արշավանքները դեպի Հայաստան, ովքեր էին Սելջուկ թուրքերը, ինչ ծագում ունեին, ինչ բնույթ ուներ նրանց արշավանքները եւ այս շրջանում Բյուզանդիան Հայաստանի հանդեպ ինչ քաղաքականություն էր վարում։ Սելջուկ թուրքեր, ինչպես թուրքալեզու մյուս ցեղախմբերը, նախապես ապրել են Միջին Ասիայում, այսինքն Կասպից ծովի արևելքից մինչև Չինաստան ընկած հատվածը։ Նրանց հիմնական զբաղմունքը եղել է անասնապահությունը եւ երկար ժամանակ չունենալով կենտրոնացիկ եւ միասնական պետություն գտնվել են հարատև հակամարտության մեջ եւ գլխավորապես հակամարտության առարկան եղել է նրանց համար կենսական տարածքամաղող արոտավայրերը։ Հետագայում արդեն դարերի ընթացքում այդ ճյուղը զարգացնելով թուրքաղլեզու ցեղերը կարիք ունեցան նոր կենսական տարածքների եւ այդ հետևանքով էլ կամաց դուրս եկան Միջին Ասիայի տարածքներից եւ ընդլայնվեցին դեպի արևմուտք, արևելք, հյուսիս եւ հիմնականում հասան անգամ մինչեւ Բալկանյան թերակղզու հյուսիս-արևելյան հատված։ Միջնադարում մի քանի անգամ 4-րդ, 6-րդ դարերում տեղ ունեցավ ներհոսք դեպի արևմուտք, մասնավորապես Մերձավոր արևելք, որտեղ թուրքալեզու ժողովուրդների, հատկապես օղուզների թվականակը ստվարացավ արաբական խալիֆայության շրջանում, քանզի նրանք ծառայում էին խալիֆայության բանակում որպես վարձկաններ։ Բանն այն է, որ արդեն 9-րդ դարի կեսերին թուրքական տարը խալիֆայության բանակում հասավ այնպիսի դիրքի, որ հաճախ նրա կամքով էր պայմանավորված այս կամ այն խալիֆի գահակալումը, չմոռանանք, որ 9-րդ դարի կեսերին արաբական բանակով Հայաստան արշաված զորավար Բուղան ևս ծագումով թուրք էր։ Ինչ վերաբերում է սելջուկներին, ապա աղբյուրների տեղեկությամբ նրանց առաջնորդները եղել են Սելջուկը եւ նրա նախնիները, որոնք եղել են օղուզական քնկցեղի առաջնորդներ եւ երկար ժամանակ ծառայության մեջ են եղել Թուրքեստանի խաքանի մոտ, այսինքն Տիրակալի մոտ, սակայն նրանք ունեցել են հակամարտություն, որը ընթացել է փոփոխակի հաջողություններով, մերթ պարտվել, մեկ հասել են հաջողության եւ դրա հետևանքով եւս լքել Միջին Ասիան եւ աշճանաբար տարածվել դեպի արևմուտք։ Ներհոսքը դեպի արևմուտք եւ որոշակի հաջողությունները պետականության բնագավառում ձեռք բերեցին հատկապես 10-րդ դարում, երբ Խորասանում հիմնվեց Ղազնավյան սուլթանությունը, որն էլ դարձավ սելջուկյան ուժերի, ցեղախմբերի գլխավոր թիրախը եւ երկար ժամանակ նրանք հակամարտության մեջ էին, մասնավորապես 11-րդ դարի 20-30-ական թվականներին։ Շարունակվեց հակամարտությունը մինչև 1040 թվականը, մինչև Դանդանականի ճակատամարտ, երբ որ սելջուկները հասան հաջողության եւ ըստ էության տեր դարձան Ղազնավյան սուլթանության եւ այդ ժամանակ է, որ հիմնադրվեց Սելջուկյան պետությունը։ Արշավանքները դեպի Հայաստան կարելի է բաժանել երկու շրջափուլի՝ 1016-ից 1063 թվական եւ 1064-ից 1092 թվական։ Առաջին շրջափուլին բնորոշ են ավարառուական արշավանքները, այսինքն ավարի ձեռքբերման, կողոպուտի, ինչու՞ չէ նաև հետախուզական բնույթ էին կրում։ Երկրորդ շրջափուլը եւս կրում է ավարառուական բնույթ, սակայն տարբերություն առաջինի, այս անգամ արշավանքի ենթարկվող երկրները հետագայում նվաճվում էին սելջուկների կողմից եւ այնտեղ հաստատվում էր սելջուկյան իշխանություն։ Առաջին արշավանքը Վասպուրականի դեմ էր 1016 թվականին եւ այդ շրջափուլի արշավանքներին բնորոշ են հետեւյալ հատկանիշները։ Սելջուկյան զորքերը ոչ կանոնավոր, հաճախ նաև կանոնավոր, որոնք ծառայում էին Հայաստանի հարևան մահմեդական իշխանությունների զորաբանակներում, անկանոն, հաճախ ավարարության համար ներթափանցում էին Հայաստան եւ դրանցից էր նաեւ 1016 թվականի արշավանքը Վասպուրական։ Վասպուրականի թագավորությունը Սենեքերի մարզրումու եւ նրա որդու Դավթի գլխավորությամբ հաջողվեց առժամանակ դիմադրել սելջուկյան հարձակումներին, սակայն քաջ գիտակցելով, որ հետագա դիմադրությունը հսկայական ուժեր է պահանջում եւ կարող է
կործանարար լիներ, թագավորությունը որոշեց դիմել բյուզանդական կայսրության օժանդակությանը։ Սա ձեռնտու էր բյուզանդական կայսրությանը, քանզի ուղղակիորեն նպաստում էր նրանց նվաճողական քաղաքականությանը։ Բանն այն է, որ Դավթի գլխավորությամբ պատվիրակություն մեկնեց Կոստանդնուպոլիս, հանդիպեց բյուզանդական Վասիլ II կայսրին, խնդրելով օժանդակություն։ Կայսրը Հայաստան ուղարկեց բուլղարական բանակ Զորաջոկատ, որին հրամայված էր օգնել Վասպուրականի թագավորությանը, միևնույն ժամանակ հրահանգ էր տրված չլքել Վասպուրականը, մնալ այնտեղ, ապակայունացնել դրությունը եւ հասցնել նրան, որ Վասպուրականի թագավորը ինքը համաձայնվեր Վասպուրականի թագավորությունը կտակել Բյուզանդիային եւ հեռանալ երկրից։ Այդպես էլ եղավ 1021 թվականին Սենեքեի մարզրունին որոշում կայացրեց Վասպուրականի թագավորությունը թողնել Բյուզանդիային, փոխարենը ստանալով Սեբաստիա քաղաքնի շրջակայքով։ Այնտեղ տեղափոխվեց ոչ միայն նրա ընտանիքը, այլ նաև զինական ուժը, Վասպուրականի ազատանին եւ որքան որ ցավալը նաև ժողովրդի մի մասը։ Ընդհանրապես Բյուզանդիայի վարած նվաճողական քաղաքականության հետևանքով Հայաստանի ռազմական ունակությունը էապես թուլացել էր, քանզի Տարոնի, Տայքի, Վասպուրականի, հետագայում նաև Շիրակի Բագրատունյաց թագավորության անկումից հետո շատ հայ իշխաններ իրենց զորաջոկատներով եւ ազատանու հետ տեղափոխվել էին կայսրության տարածք եւ երկիրը թողել անտերունջ։ 1020-30-ական թվականներին կրկին շարունակվեցին սելջուկների ավարարողական արշավանքները, որոնց բնույթը որոշակիորեն փոխվեց արդեն 45 թվականից հետո, մասնավորապես 47, 48, 54 եւ 64 թվականների արշավանքների ժամանակ։ 40 առաջին 3-ը ընդգրկված լինելով արշավանքների առաջին շրջափուլի մեջ, ինչպես նշեցին, կրում էին ավարարողական բնույթ եւ դրանց հետևանքով Հայաստանը ըստ էության չնվաճվեց։ Սակայն արշավանքները ցույց տվեցին, որ բյուզանդական կայսրության սխալ քաղաքականության հետևանքով Հայաստանը զրկվել էր պաշտպան ունակությունից, իսկ այստեղ գտնվող բյուզանդական կայազորը ուղղակիորեն ի վիճակի չէր դիմադրել սելջուկների արշավանքներին։ Դուք արդեն նշեցիք, որ մինչ այդ տեղի ունեցած սելջուկ-թուրքերի արշավանքները միայն ավարարողական բնույթ էին կրում, սակայն 1940-ական թվականների ստեղծված իրավիճակը ավելի ծանր հետևանքներ ունեցավ հայերի համար, մասնավորապես սելջուկ-թուրքերը բանակցություններ են վարում Բյուզանդիայի հետ եւ փորձում են ինչ-որ հաշտության եզրեր գտնել, սակայն դրա արդյունքում տեղի ունեցավ բյուզանդական կայսրության դիրքերի անկումը եւ սելջուկ-թուրքերը հաստատվեցին, արդեն իրենց դիրքերը ամրապնդեցին։ 47 թվականի արշավանքի ժամանակ թեև Վասպուրականի կատեպան Ահարոն Բուլղարին եւ մեկ այլ տիրակալ Կատակալոն Կեկավմենոսին հաջողվեց հաջողության հասնել սելջուկյան ուժերի նկատմամբ, սակայն հաջորդ տարի 48 թվականի արշավանքը, որը գլխավորում էր Գթլմուշն ու Իբրահիմը, ըստ էության ցույց տվեցին բյուզանդական ուժերի եւ Հայաստանում գտնվող արդեն փոքրաթիվ զինական ուժի անկարողանալությունը։ Բանն այն է, որ 1048 թվականի արշավանքի ժամանակ սելջուկյան ուժերը հեշտությամբ մտան Հայաստան, հասան Բասեն, Կարին, շարժվեցին հյուսիս դեպի Սպեր, Խախտյաց աշխարհ, Տայք, հարավում Տարոն եւ կարողացան որոշակի վայրերում անգամ գերեվարություն եւ սպանդ կազմակերպել, մասնավորապես Մանանախի գավառի Սմբատաբերդ ավանում, որտեղ գերեցին եւ կոտորեցին շրջակայքի բնակչությունը, որ հաստատվել էր Սմբատաբերդում։ Նշանակալի է նաև Կապուտրուի ճակատամարտը, որտեղ աղբյուրների հակասական տեղեկությունների համաձայն դժվար է վերջնականապես պարզել հաղթանակը ում կողմն էր, սակայն իրականության մեջ սելջուկները կարելի է որոշակիորեն պնդել, որ այդուհանդերձ հաղթանակ տանան։ 47-48 թվականների արշավանքից հետո սկսում է բանակցություններ բյուզանդական կայսրության եւ սելջուկյան ուժերի միջև։ Խնդիրն այն է, որ սելջուկյան ուժերի գերնպատակը այդ ժամանակահատվածում ոչ թե բյուզանդական կայսրությունն էր, այլ Եգիպտոսի Ֆաթիմյան սուլթանությունը։ Խնդիրն այն է, որ բյուզանդական կայսրությունը դեռևս 1027 թվականին կնքել էր պայմանագիր Ֆաթիմյան սուլթանության հետ, համաձայն որի Ֆաթիմյան սուլթանի անունը շեշտվում էր
բյուզանդական կայսրության տարածքում գործող մզկիթներում աղոթքների ժամանակ, որը խութբա էր կոչվում, մինչդեռ սելջուկյան պետության ղեկավարները ձգտում էին, որպեսզի խութբաներում այսուհետև հնչի ոչ թե Ֆաթիմյան սուլթանի, այլ խալիֆայի, արաբական խալիֆայի անունը, քանզի ձգտում էին նրա հետ դաշնակցելով ի վերջո հասնել Եգիպտոսի սուլթանության մեկուսացմանը։ Այսինքն ի սկզբանե Բյուզանդիայի դեմ նվաճողական քաղաքականություն վարելու ծրագրել սելջուկյան իշխանությունները չունեին։ Խնդիրն այլ է, սելջուկյան պետությունը հիմնվում էր ոչ միայն կանոնավոր զորքի, այլև նրանց օժանդակող ավարառորական արշավանքների սովոր ցեղախմբերի վրա, որոնք հաճախ հակառակ պետական իշխանության կամքին արշավանքներ էին ձեռնարկում Հայաստան, այսինքն բյուզանդական կայսրության վերահսկողության տակ գտնվող տարածքներ, եւ դա իհարկե դուր չէր գալիս բյուզանդական կայսրությանը։ Միևնույն ժամանակ բյուզանդական կայսրությունը զբաղված լինելով պեչենեգների դեմ ռազմական գործողություններով եւ ներքին խժդուժություններով հաճախ չէր կարողանում համապատասխան հարված հասցնել եւ պատասխան տալ սելջուկներին, ուստի եւ առժամանակ հակված չէր ծավալուն ռազմական գործողությունների։ Թեև 40-ականների վերջին 50-ականների սկզբներին բանակցությունները չհասան վերջնական հաջողության եւ հարստության պայմանագիր նրանց միջև չկնքվեց, բայց կարելի է պնդել, որ հիմք դարձան առժամանակ խաղաղության։ Չնայած պետք է պնդել, որ Հայաստանում այդ ընթացքում շարունակվում էին ցեղախմբերի ավարառորական արշավանքները։ Խնդիրը փոխվեց հատկապես 1053-54 թվականներին, բանն այն է, որ սելջուկյան պետության ներսում տեղի ունեցան ապստամբական կռիվներ, մասնավորապես Տուղրիլ բեկի ազգական գթլմուշի կողմից, որը եւ ապստամբելով տիրակալի դեմ տեղափոխարշավեց Հայաստան, եղավ Կարսում, այնտեղ ավերածություններ գործեց, այնտեղ Տուղրիլ բեկը հետևելով նրան արշավանք ձեռնարկեց դեպի Վրաստան, ապա եւ Հայաստան, եւ այս արշավանքի ժամանակ նշանակալի իրադարձություններ եւ դիմադրություն սելջուկներին ցույց տվեց Կարսի բերդը, որի պաշտպաններից Թաթուլը մահացու հարված հասցրեց սելջուկյան առաջնորդի ազգականին, սակայն գերի ընկավ։ Թաթուլին ներկայացրին Տուղրիլ բեկին եւ վերջինս ասեց նրան, որ եթե իմ ազգական ապրի, ապա ես քեզ կյանք կշնորհեմ, իսկ Թաթուլը խորհրդավոր պատասխանեց, որ եթե հարվածնին, ապա թուրքն անպայման կզոհվի։ Այդպես եղավ, թուրքը զոհվեց, իսկ Թաթուլին գլխատեցին։ 54 թվականից հետո առժամանակ եւս դադարեցին ռազմական գործողությունները բյուզանդական ուժերի եւ սելջուկների միջև, քանզի սելջուկները զբաղված էին մերձավոր արևելքում նվաճումներով, որոնց գագաթնակետը 1058 թվականին Բաղդադի նվաճումն էր, որով էլ հիմք տրվեց սելջուկյան սուլթանությանը։ Դրանից հետո մինչև 1063 թվականն ընկած ժամանակահատվածը եւս բնորոշվում է մանր ավարառուական արշավանքներով եւ մերձավոր արևելյան տարածաշրջան եւ Հայաստան։ Տուղրիլ բեկին հաջորդեց Ալպասլանը 1064-ին, որին էլ հետևեցին սելջուկյան ավելի մեծ արշավանքները, մասնավորապես Անիի գրավումը, ինչպես տեղի ունեցավ, ինչ հետևանքներ ունեցան, բայց ամենասարսափելին Մանասկերտի ճակատամարտն էր 1071 թվականին, սրա հետևանքները, որոնք էին հայերը արդյոք կարողացան ինչ-որ պայքար մղել, պայքարել, որպեսզի պաշտպանեն իրենց տարածքները, եւ Ալբ Ասլանի վարած քաղաքականությունը ինչպեսին էր հայերի եւ Բյուզանդիայի հետ։ Իրադրությունը փոխվեց հատկապես 1064 թվականից հետո, երբ որ գահակալական պայքարից հետո գահ բազմեց սուլթանական գահին բազմեց Ալփասլանը եւ սկսվեցին սելջուկյան սուլթանության արդեն նվաճողական պատերազմները մերձավոր արևելքում, Հայաստանում եւ առավել սրվեց հակամարտությունը Բյուզանդիայի դեմ։ 1064 թվականի արշավանքին մասնակցեց ոչ միայն սելջուկյան սուլթանը, այլև նրա որդին Մելիք Շահը, որը թագաժառանգ էր արդեն հռչակված, եւ մեծ վեզիր Նիզամ ալ-Մուլքը, որը թերևս գաղափարական, քաղաքական եւ ռազմական խորհրդատուն էր Ալփասլանի։ 1064 թվականի նշանակալի իրադարձություններից թերևս մեզ համար ողբերգական Անիի գրավումն էր, որի վերաբերյալ աղբյուրները բավական հարուստ տեղեկություններ են հաղորդում, մասնավորապես այն մեթոդների, որ կիրառեց Ալփասլանը քաղաքը գրավելիս, բանն այն է, որ նա փայտե
աշտարակ կառուցեց, ամրացնելով քարանետ մեքենաներով, այսպես թաղիքներով պատեց ամբողջ այդ կառույցը, որպեսզի այրեր հնարավոր չլինի, եւ ըստ էության քանդելով պարիսպները կարողացան մտնել քաղաք եւ այնտեղ ավեր եւ կոտորած իրականացնել։ 1064 թվականի արշավանքից հետո առժամանակ Բյուզանդիայի հետ հարաբերությունները կարծես թե մղվեցին հաշտության բանակցությունների փուլ, սակայն ի վերջո հաջողության չպսակվեցին, քանզի արդեն 1071 թվականին տեղի ունեցավ Մանասկերտի ճակատամարտը, որով էլ փաստորեն վերջ տրվեց Հայաստանում կարծես թե բյուզանդական տիրապետությանը եւ հիմք տրվեց Սելջուկյան սուլթանությանը։ Խնդիրն այն է, որ առաջվա պես Սելջուկյան սուլթանությունը մինչև Մանասկերտի ճակատամարտը հակված չէր ակտիվ ռազմական գործողություններ իրականացնել բյուզանդական կայսրության դեմ եւ հետաքրքրական է, որ բյուզանդական Սելջուկյան սուլթանությունում քաղաքական ուսմունքի կամ քաղաքական ռազմական համոզմունքի համաձայն աշխարհում գոյություն ունեին երկու կայսրություններ՝ բյուզանդական կայսրությունը եւ Սելջուկյան սուլթանությունը։ Առավել եւս, որ համաձայնություններ ձեռք բերվել բյուզանդական կայսեր հետ, առայն որ այսուհետև խութբաներում բյուզանդական կայսրության տարածքում գործող մզկիթներում պետք է հնչեցվեր խալիֆայի անունը։ Այսինքն Ֆաթիմյան սուլթանության հետ Բյուզանդիայի հարաբերությունները սառեցվել էին, որը եւ պայմանավորված էր սելջուկների հետ ձեռք բերված համաձայնությամբ։ Մյուս կողմից չպետք է մոռանանք նաեւ Հայաստանի բավական ծանր վիճակը եւ անգամ այդ ժամանակ բյուզանդական կայսրության անհեռատես քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ։ Բանն այն է, որ 60-ականների կեսերին Բյուզանդիան կրկին ձեռնամուխ եղավ Հավանաբանական պայքարի սրմանը, այսինքն փորձեց հայերին պարտադրել քաղաքեդոնականություն, դա փորձեց իրագործել Սեբաստիայում հաստատված Վասպուրականի թագավոր Սենեքերիմի որդի Ատոմի եւ Աբու Սահլի միջոցով, նրանք կայսրին ներկայացան հայտնի վարդապետներից Հակոբ Սանահնեցու ուղեկցությամբ, որին ստիպեց կայսրը ստորագրել միության գիր։ Սակայն հայտնի է, որ մեկ վարդապետի ստորագրության միություն չէր կարող կայանալ, դրա համար ազգային եկեղեցական ժողովի հաստատումներ անհրաժեշտ, սակայն հետաքրքրական է, որ դեմ լինելով կայսր որոշմանը, Վասպուրականի թագավորները այդ մասին տեղեկացրեցին Աքսորի մեջ գտնվող Գագիկ II Բագրատունուն, որն էլ ներկանով կայսրին խիզախաբար նրա առջև պատռեց միության գիրը եւ չեղյալ հայտարարեց կայացած ոչ հիմնավոր միությունը։ Բացի այդ շարունակվում էր հայկական զինական ուժի ներհոսքը բյուզանդական կայսրության տարածք, ինչը առավել թուլացնում էր Հայաստանի ռազմական ուժերի ռազմունակությունը։ 1065 թվականին, ինչպես գիտենք, Ալփասլանը ձեռնամուխ եղավ դեռևս գոյություն ունեցող Կարսի թագավորության գրավմանը եւ պատվիրակներ ուղարկեց Կարսի Գագիկ Աբասյան թագավորի մոտ, վերջինս դիմեց շատ խորամանկ քայլի, Սևազգեստ ներկայացավ ընդունեց սուլթանի պատվիրակներին եւ ասաց, որ Տուղրիլ բեկի մահը նրա վրա բավական ծանր տպավորություն է թողնել, նա մինչեւ այժմ սգում է այդ դրա համար։ Պատվիրակները ներկայացան սուլթանին, ներկայացրեցին եղելությունը, նա անձամբ ներկայացավ Գագիկ Աբասյան, հանեց նրա Սևազգեստ հագուստ, թագավորական ծիրանի հագցրեց, բայց Գագիկ Աբասյանը քաջ գիտակցում էր, որ այս վիճակը իր ինքնուրույնությունը եւ արտոնյալ վիճակը երկար տևել չեն կարող, ուստի եւ 1065 թվականին իշխանությունը կտակեց Բյուզանդիային եւ ինքը տեղափոխվեց Ծամնդավ, այսինքն հերթական անգամ հայկական ռազմական մի հսկա ուժ լքեց երկիրը եւ հաստատվեց կայսրության տարածքներում։ 1071 թվականի Մանասկերտի ճակատամարտին նախորդեց Ալփասլանի արշավանքը արևմուտք, որն ուղղված էր նախ եւ առաջ Ֆաթիմյան սուլթանության դեմ։ Չնայած որ երկար ժամանակ բանակցություններ են ընթանում բյուզանդական կայսրության եւ սուլթանության միջև, սելջուկյան ցեղախմբերի ավարառուական արշավանքները Հայաստանում եւ հատկապես Բյուզանդիայի վերահսկողության տակ գտնվող տարածքներում շարունակվում էին։ Ուստի եւ բյուզանդական կայսրությունը որոշել էր վերջ տալ դրանց, կազմակերպելով բավական ծավալուն մի արշավանք դեպի արևելք։ Փաստերը ցույց են տալիս, որ ի սկզբանե Ալփասլանը նպատակ չի ունեցել պատերազմելու
Դիոգենես կայսրի հետ։ Խնդիրն այն է, որ այդ ժամանակ ասորիքի հյուսիս-արևելքում գտնվող Մեմբիչ քաղաքը գրավել էր կայսրության ուժերի կողմից, իսկ քաղաքի բնակիչները դիմել էին Ալփաստանին, խնդրելով իրենց օժանդակել։ Արշավանքի ժամանակ Նիզամ ալ-Մուլքի խորհրդով Ալփասլանը շրջանցեց քաղաքը եւ չմտավ այնտեղ, այսինքն սա ցույց է տալիս, որ նպատակ հակադրվել եւ ռազմական հակամարտության մեջ մտնել բյուզանդական կայսրության հետ Ալփասլանը չի ունեցել։ Հակառակ դրան բյուզանդական կայսրը նամակով դիմեց Ալփասլանին, պահանջելով նրանից ոչ միայն Մեմբիջը, այլև Խլաթը, Մանասկերտը եւ Արճեշը, այսինքն սուլթանության եւ բյուզանդական կայսրության սահմանային գոտում գտնվող կառույցները, քաղաքները, որոնք ռազմական ամրություններ էին, ինչը իհարկե մերժվեց Ալփաստանի կողմից։ Նշենք, որ մինչև Մանասկերտի ճակատամարտը կողմերը հանդես եկան հաշտության բանակցությունների առաջարկով, որը եւ բարբերաբար մերժվեց նրանց կողմից։ Խնդիրն այն է, որ բյուզանդական բանակը թվականակով առավել էր սուլթանության բանակից, թեև հստակ այսպես աղբյուրները չեն նշում թվականակը, մինչև 600,000, 400,000, անգամ 100,000 բուն ճակատամարտին մասնակցող եւ տեղեկանալով Դիոգենես կայսր արշավանքի մասին, Ալփասլանը դադարեցրեց դեպի Ֆաթիմյան սուլթանության դեմ արշավանք եւ վերադարձավ։ Խնդիրն այն է, որ արշավանքի ընթացքում բավական մեծ կորուստներ էր կրել եւ այդ մասին Դիոգենես կայսրը տեղյակ էր։ Սակայն այստեղ խնդիրը այլ է։ Ռազմական խորհրդատուները կայսրին ապակողմնորոշեցին, տեղեկություն ունենալով, որ սուլթանության բանակը հյուծվել է, նրանք նաև հաշվի առնելով Պարենի պակասը խորհուրդ տվեցին կայսրը բանակի մի մասն արձակել Պարենի պակաս չզգալու նպատակով եւ ուղարկել կայսրության տարբեր երկրամասեր Պարեն հայթայթելու համար։ Բյուզանդական բանակի էթնիկ կազմը բավական խայտաբղետ էր, այնտեղ կային ոչ միայն քրիստոնյաներ, այլև մահմեդականներ եւ որ առավել կարեւոր է, հաճախ իրար թշնամի ժողովուրդներ։ Մինչդեռ Սելջուկյան բանակը գրեթե միատարր էր եւ այնտեղ հիմնականում մահմեդականներ էին։ Այսինքն ճակատամարտը եւս ցույց տվեց, որ բյուզանդական կայսրության բանակի կառուցվածքը, հատկապես էթնիկ կառուցվածքը բավական մեծ դեր կատարեց պարտության գործում։ Ճակատամարտը տեղի ունեցավ 1071 թվականի օգոստոս ամսին, չնայած առժամանակ սկզբնական շրջանում ունեցած հաջողությանը, կայսրական բանակի հատկապես մահմեդական հատվածը դավաճանեց, անցավ հակառակորդի կողմը, կայսրը անձամբ նետվեց ռազմի դաշտ եւ գիտենք, որ գերի ընկավ եւ տեղեկանալով կայսրի գերության, նաեւ սպանության մասին այսպես կոչված բյուզանդական բանակը խոճապի մատնվեց եւ ըստ էության լքեց մարտադաշտն ու պարտվեց։ Եվ որոշ ժամանակ Ալփաստանը չէր հավատում, որ գերվել է կայսրը, սակայն նրան ճանաչող այդ թվում հայ իշխանները դա հաստատեցին եւ այսուհետև սկսեց բանակցությունները Դիոգենես կայսր եւ Ալփասլանի միջեւ։ Խնդիրն այն է, որ Ալփասլանը բավական կայսերավայել, այսպես կոչված ընդունելություն դրսևորեց Դիոգենես կայսրի նկատմամբ, որը նրան առաջարկեց խնդրի լուծման 3 տարբերակ։ Առաջինը այն է, որ պետք է սպանվեր կայսրը, որը ոչինչ չէր տալու Ալփասլանին, երկրորդը հեղինակազրկվեր եւ նաեւ օժանդակության չարժանանար Ալփասլանի կողմից, որը եւս Սելջուկյան սուլթանությունը որևէ բան չէր տա, երրորդը կայսրը համարում էր անհավանական, այն է վերադարձնել կայսրական գահը իրեն, հնարավորություն տալով վճարել ռազմատուգանք եւ այսուհետև ոչ միայն հարկ վճարել սուլթանությանը, այլև պետք եղած ժամանակ նաեւ օժանդակել։ Սուլթանը գնաց երրորդ առաջարկին ընդառաջ, համաձայնվեց, նրան օգնական զորք տրամադրեց, սակայն ինչպես գիտենք, կայսրական գահին այդպես էլ չբազմեց, նա հետո անփառունակ վախճան ունեցավ, մինչ նրա Կոստանդնուպոլիս գալը արդեն իշխանափոխություններ այնտեղ տեղ ունեցել, հաստատվել էր նոր կայսր, որը հակված չէր կատարելու Դիոգենեսի սուլթան Ալփասլանի հետ ձեռք բերած պայմանավորվածությունը։
Կարևորվում է նաև Մելիք Շահի վարած քաղաքականությունը, ինչպիսին էր նրա գահակալման շրջանը, արդյոք հայերը այս շրջանում ինչ որ կարողացան բարելավել իրենց իրավիճակը, նաև կարևոր է Բարսեղ կաթողիկոսի եւ Մելիք Շահի հանդիպումը եւ նրանց բանակցությունները, ինչի մասին էր այդ բանակցությունները եւ արդյոք ինչ որ ընդհանրություններ նրանք կարողացան միասին գտնել։ Սելջուկյան նվաճումները բյուզանդական կայսրությունից Մահասկերտի ճակատամարտից հետո շարունակվեցին մինչև 1092 թվականը, 1072-ից մինչև 92 թվականը գիտենք, որ սուլթանությունը ղեկավարում էր Ալփ-Ասլանի որդին Մելիք Շահը, նրան հայկական աղբյուրները բավական դրականորեն են նկարագրել, հաշվի առնելով հատկապես 1090 թվականին անի Բարսեղ կաթողիկոսի հետ հանդիպումը, գիտենք, որ այդ ժամանակ կաթողիկոսական աթոռը մասնատված էր, չկար միասնական կենտրոն, աթոռներ կային եւ բուն Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս եւ Բարսեղ կաթողիկոսը նպատակ ուներ սելջուկյան առաջնորդի օժանդակությամբ միավորել կաթողիկոսական աթոռը եւ առիթից օգտվելով նաեւ խնդրել նրան թեթևացնել եկեղեցու վրա դրված հարկերը 1090 թվականի հանդիպումը եւ բանակցությունները դրական արդյունք տվեցին եւ ըստ էության հայոց կաթողիկոսի ներկայացրած պահանջները բավարարվեցին սուլթանի կողմից դրանից հետո է որ արդեն Բարսեղը ձեռնամուխ եղավ միասնական աթոռի վերականգնմանը խնդիրն այն է որ 1092 թվականից հետո գահակալական պայքարի հետևանքով Սելջուկյան սուլթանությունը գնաց դեպի թուլացման, անկման եւ արդեն 12-րդ դարում այն մասնատվեց, որի հենքի վրա առաջացան բազմաթիվ մանր իշխանություններ եւ խոշոր սուլթանություններ, որոնցից թերևս մեզ համար մեր պատմությանն առնչվում է Իկոնիայի սուլթանությունը արդեն Կիլիկիայական պետության հետ հարաբերություններում։ Շնորհակալություն պարոն Թորոսյան, սիրելիներս այսօր այսքանը, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Ազատության լրատվականի Ձայնարատի հաղորդաշարը, հաջողություն կհանդիպենք։